Տեղյակ եք, որ Փաշինյանը հույժ գաղտնի որոշմամբ շուրջ 3 միլիարդ դրամ է բաժանել իշխանականներին, նախարարներին մոտ 7-ական միլիոն դրամ, վարչապետին ու փոխվարչապետերին ավելի շատ, բայց ասում է, որ թոշակները բարձրացնենք, թոշակառուն չի իմանա ինչի վրա ծախսի ավել գումարը։ Արդար է արդյոք, դուք ծախսելու տեղ չունեք և ծախսելու ձևը չգիտեք։ Ստանում եմ հաշմանդամի, պատերազմի հաշմանդամի թոշակ, էլ եմ կրկնում, որ 16 տարի է իմ թոշակը չի բարձրացել, որովհետև սրանց ուղեղը նալատկա է եղած մենակ փող աշխատելու վրա։ Դու կարաս իրանց քրֆես, հայհոյես, ինչ ուզում ես ասես, բայց իրա ուղեղը մենակ նալատկա է եղած, որ գումար աշխատի, ուրիշ բան ինքը չի կարող մտածել։ Այդ թոշակի հարցը, եթե որ քարտի են գցել, դժվար է։ Թոշակառու մարդ եմ մենակ։ Ես քարտով էդ ինչքան դե մարդ ուր անել, որ ես թոշակն ավելա։ Եթե ավելացնեմ, մի 5 մանաթ խոսքի, 3 ռուբլի միանգամից ավելացնի, ավելի հարմար է, քան թե քարտով առևտուր անելը։ Քարտով ես առևտուր դեմ որ իմ թոշակն ավելանա, ես քարտի գաղափար էլ չունեմ։ Բարի դե պետք է ավելացնել, մարդիկ կան, որ չեն կարում յոլա կինել։ Այնքան շատ թոշակ ա ստանում, չի կարում, հա, ծախսի։ Էդ սխալ ա ասում արդեն։ Էդ ոնց ա, 7 միլիոնը իրանց կարելի ա, մեզ 10,000 դրամը չգիտենք դա ոնց ենք ծախսելու։ Դա ծախելու է մի քիչ։ Դա 7000 կամ 7 միլիոն ա, ինչ են ասում, որ տվել են պարգևը, թող ժողովրդին, ժողովրդի մեջ բաժանեին։ Խեղճը կրակները ինչ են, սա օրը տնում եմ, զորի զորի կոպեկները հաշվում են, թե ոնց ինչ առնեն, ինչ առնեն, ոնց անեն, ոնց յոլա գնան։ Չէ, դա մի քիչ սխալ ա, էլի։ Ինչ կոմունիստների վախտի ես ստացել եմ, կոմունիստների, ինչ ստացել եմ փողը, անցել ա 15 տարի, իմ թոշակը չի ավելացել, խի չի ավելացել։ Խի չի գիտի, խի չի կարա ծախսի։ Կարա ծախսի, բա իրաց պարգևատրումին ոնց անեն, որտեղ ստանան, եթե թոշակառուին տան։ Իրանց հերիք չանում, դա մը տենց անում, կտրում ա, չի տալի։ Հիմա արա թոշակառուն որ չիմանա ինչ ա ծախսի։ Ուրեն թե տալիս է, տալիս ես է տա։ Ուրեն։ Բա չգիտի ինչ կանի, դրա համար չի տալիս, գիտեք ինչ կանի։ Հա։ Բա տալիս է, ինչ անի։ Դե պետք է թոշակին ավելացել, երբաց ավելացել ուզում ես։ Քարտն ավելացել, քարտն էլ ես գլուխ չունեմ։ Քարտի հետ ես գործ չունեմ։ Թոշակառուն կիսասոված ա ապրում, ասեմ ձեզ։ Լուսը թանկ, գազը թանկ, ջուրը թանկ։ Էն սհե վախվխելով են ապրում էս կյանքի մեջ թոշակառուները։ Մենակ երևի մեր Հայաստանի թոշակառուները տենց են ապրում։ Տենց չի, ես իմ կարծիքն եմ ասում, որովհետև ինչքան թոշակառու եմ տեսնում, սաղ դժգոհում են։ Մեկը չկա, ասի, հա, մալադեց, մտածեց մեր մասին, ինչ որ լավ ենք հիմա մեզ զգում, բոլորը կամ 10,000-ը ինչ ա փոխելու թոշակառուի կյանքում։ Նեն չի էլի, որ 50,000 ա կամ 40,000 պետք ա, ամենակիչը էլի մինիմալկի աշխատավարձով ինքը տա թոշակառուների փողը, 70-80։ Այնքան քիչ ա, որ իրոք ճիշտ ասում, չգիտի ինչ։ Թոշակառուին 10,000-ն էլ քիչ ա, պետք է 50,000 լինի։ Գիտե, ամենն էլ գիտե։ Պրոստը վարչապետը կարծին բաներ չի անում։ Էնդի ասում են ավելացրու, էնդի ասում ա, ուրեմ ավելացնում, միշտ են ծախսի։ 10,000 դրամը բարձրացնեն, ինչ կանեք։ Իմ կարիքի համար, իմ տան համար, իմ երեխեքի համար։ Կմտնեմ, կգնամ առևտուր կանեմ։ Բայց ինչի չգիտի։ Լավ է, կծախսենք, չի հերիքում, էս անդեր չի հերիքում, հասկանում եք, չենք կարող ապրել։